դու գնում եք այնտեղ ձեր ներջարանները պաշտպանելու, որպեսզի կարիք չլինի ձեր ներջարանները պաշտպանել։ Ես ձեզ խնդրում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ, որ դուք այստեղից մեկնեք, հաղթանակը ձեր սրտի մեջ պահած, եւ մենք այսօր կերտում ենք ոչ միայն մեր այսօր, այլև մեր հազար տարվա ապագան։ Հայ ժողովրդի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ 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 այդ մեկ